Մարտի 26-ին հայ եկեղեցու հավատացյալները մուտք գործեցին ավակ կամ չարչարանած շաբաթվա շրջան։ Ավակ երկու շաբթի երեկոյան ժամերգության ավարտին մայր տաճարում խոկման արարողություն էր կազմակերպել Գևորգյան հոգևոր ճեմարանը։ Արդեն երրորդ տարին է համայնքի հավատացյալների հետ խոկմանը մասնակցում էին նաև Երևանի տարբեր բուհերի ուսանողներ, զինվորականներ Էջմիածնի զորամասից և Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտից։ Նրանք հավաքվել էին լսելու հոգևոր հորքարոզը պահեցողության շրջանում քրիստոնյայից ակնկալվող վարքի ու գործերի մասին։ Եկեղեցու ծառայական գործունեությունը այսօր գնալով ավելի է ծավալվում և տարածվում մարդկային կյանքում, հատկապես մեր Հայաստան աշխարհում, և իհարկե երիտասարդները անմասն չեն մնում հավատքի կյանքի զորացմանը միտված զանազան արարողություններից։ Ուրեմն այսօր էլ Գևորգյան հոգևոր ճեմարանի կողմից կազմակերպված այս խոկման արարողությունը ևս մեկ անգամ մայրաթոռի հովանու ներքո, Վեապար Հայրապետի օրհնության ներքո իմի գալու երիտասարդների հետ միասին աղոթելու նպատակն է հետապնդում։ Խոկալն նշանակում է մտածել, և կարծում եմ, որ ոչ միայն այս շրջանում, այլ ընդհանրապես միշտ յուրաքանչյուր հավատացյալի համար շատ կարևոր է մտորել այն մասին, թե ուր է ինքը կանգնած և ուր է ինքը գնում, հատկապես այս շրջանում, որպեսի մարդիկ մտածեն, հանուն ինչի Քրիստոս իջավ, խաչվեց, մահացավ, չարչարվեց։ Այս պահոց շրջանում է, և որ մենք պահքի միջոցով, աղոթքի միջոցով ավելի սերտ հարաբերություն ենք ստեղծում Աստծո հետ, և ընդհանրապես մենք աղոթքի միջոցով կարողանում ենք մեր ներքին կյանքը, մեր հոգևոր կյանքը կազմակերպել և աստվածահաճո կյանքով ապրել։ Տերունական աղոթքը, ապաշխարության շարականները, եկեղեցու հայրերի գրվածքների ընթերցումները առավել խորհրդավոր էին դարձրել մայր տաճարի լրությունը։ Դավիթ Սարգսակ Սահակյանն ընթերցեց Հովնան Ոսկեբերանի ապաշխարության մասին գրվածքից։ Ընթերցվեցին նաև հատվածներ Սուրբ գրքից և Նարեկ Աղոթամատյանից։ Էջմիածին և Գանձեր երգչախմբերը հնչեցրին Մաշտոցյան ապաշխարության հոգեպարար շարականներ, հատվածներ Կոմիտասյան պատարագից։ Միշտ չէ, որ առօրյա կյանքում խոկման հնարավորություն է ստեղծվում։ Մարդիկ խոստովանում են, որ հոգսերի մեջ հաճախ մոռանում են անգամ ամենօրյա աղոթքը, և խոկումն օգնում է վերաժևորելու արածն ու չարածը։ Հավատացյալները ծունկի եկած առանձնության աղոթելու և մտորելու րոպեներ ունեցան սեփական հոգևոր վիճակը քննելու և գնահատելու համար։ Շատ թեթև եմ ինձ զգում և առողիկ, և պարտաստ եմ շարունակել ծառայությունս։ Եղել է, որ մասնակցել եմ, առաջին անգամը չէ, և ես կասեմ, որ ամեն անգամ եկեղեցուի մտնելիս և աղոթելիս ես թեթևանում եմ, կարելի ասել, հոգիս հանգստանում է, ես խոսում եմ, կարելի ասել, Աստծո հետ, և ինչը որ սխալ եմ համարում, նրան ասում եմ, փորձում եմ, նրան խնդրում եմ, որպեսի ինչ ճիշտ ուղություն տա, ցույց տա, որպեսի աշխատեմ սխալներ քիչ անել։ Աղոթում եմ ոչ միայն իմ համար, այլ նաև իմ ընտանիքի, իմ երկրի համար, որ խաղաղ մնա, քանի որ իմ մասնագիտությունն էլ հենց ինքը խաղաղության հետ է կապված, ու շատ լավ կլինի, որ մեր երկրում խաղաղություն ունենա։ Տավուշի թեմի առաջնորդ Բագրատ եպիսկոպոս Գալստանյանն իր քարոզում նախանդրադարձավ ավակ երկու շաբթի խորհրդին, որտեղ հիշատակվում է անպտուղ թզենու պատմությունը։ Քրիստոս քաղց զգալով մոտենում է մի թզենու, բայց դրա վրա տերևներից բացի ոչինչ չի գտնում, և անիծում է թզենուն. Այսուհետև քեզնից հավիտյան պտուղ թող չլինի, և նույն պահին թզենին չորանում է։ Պտուղը խորհրդանշում է մարդկանց բարի գործերը։ Անպտուղ թզենու չորացման դրվագը օրինակն ու խորհրդանիշն է հավատի հրաշագործ զորության։ Եթե հավատ ունենաք և չերկ մտեք, ինչ որ ուզեք աղոթքի մեջ հավատքով կստանաք, ասաց սրբազան հայրը։ Մենք հավատքով կոչվում ենք նաև ոչ թե Աստծո մասին տեղեկություն փնտրելու, այլ մտնելու իր տիրույթը, հայտնվելու այնտեղ, որտեղ ինքն է գտնվում, ոչ թե իր հետ մտնելու այն մարդկային պարզ զգացումով առևտուրի մեջ և ցանկանալու իրեն գտնել այն ժամին, երբ մեզը հարմար, երբ մեզը նպատակը հարմար, այլ իր հետ գտնվելու ազատ, խաղաղ, անկաշկանդ, մտերմիկ, պարզ հարաբերության մեջ։
Քարոզի ավարտին սրբազան հայրը հավատացյալներին հորդորեց ավագ շաբաթվա օրերին հայացքը սևեռել դեպի Տերը, ապրել և գործել պատվիրանների համաձայն, այս օրերին իրենցից վանել չար ու վատ մտքերը, առավել ներողամիտ լինել, սիրել միմյանց։ Մարի Խաչատրյան, Տիգրան Մինասյան, Եկեղեցական կյանք։